Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի հովանու ներքո գորիսում կայացավ Ասմունքի Հանրապետական փառատոնի մարզային փուլը, որին մասնակցում էին փառատոնի դպրոցական փուլում իրենց լավագույնս դրսևորած մոտ 60 աշակերտներ. Եթե ես մասնակցում եմ ինչ-որ մրցույթի, ուրեմն այդ մրցույթը ինձ ինչ-որ բան պետք է տա եւ այն կարեւոր ինձ համար, Ասմունքի մրցույթին մասնակցելուց ես ձեռք կբերեմ մեծ փորձ, քանի որ աշխատում եմ մասնակիցների հետ եւ ուղակի մասնակցում եմ հաճույքով։ Փառատոնի մասնակիցները պատասխանատվությամբ են մասնակցում, ընդգծում են աշակերտների ծնողները։ Երեխաները շփվում են, ծանոթանում են մեր մեծ գրողների բանաստեղծություններին, այն բանաստեղծություններ, որ չկան դասագրքում, երեխաները գտնում են, ընտրում են, շատ լավ միջոցառում է։ Մասնակիցներին գնահատում էր պրոֆեսիոնալ ժյուրին, որի կազմում արվեստի և գրականության անվանի գործիչներ էին։ Լսելով մասնակիցներին, ժյուրիի անդամները հանդես էին գալիս նաև դիտարկումներով։ Սա բարձր գնահատականի արժանի քայլ է և ազգային ժողովի նախագահի կողմից և մարզերի կողմից, մարզերի ղեկավարության կողմից և ուսուցիչների կողմից և անշուշտ ծնողների կողմից և անշուշտ ամենավերջինը, որ ամենակարևորն է, երեխաների համար։ Ասմունքի Հանրապետական փառատոնի ծրագրի հեղինակ ժյուրիի պատասխանատու քարտուղար Մարիետա Տամակարյանի խոսքերով փառատոնն արդեն 6 տարի շարունակ իրականացվում է, տարեց տարի ավելանում է մասնակիցների թիվը։ Սա հենց այնպես չէ, որ երեխան պիտի ասմունքի ու գնա, իսկ ինչ է լինում սրա շարունակությունը, այս է խնդիրը։ Մենք հասկացանք, որ երեխաները բեմ են բարձրանում իրենց գրականության ուսուցիչների ուղղորդմամբ և սխալ շեշտադրումով, երկեցողական տոներով, սխալ էմոցիաներով, ձեռքով ոտքով ինչ-որ դերասանական բաներ անելով, այստեղ մենք խնդիր ունենք գրականության ուսուցիչների հետ աշխատանք տանելու։ Փառատոնի ընթացքում մրցանակային տեղերը զբաղեցրել են 3 հոգի՝ Գորիսից, 2-ը Սիսիանից, 1-ը Կապանից։ Առաջին մրցանակային տեղում Կապան և Սիսիան քաղաքների մասնակիցներն էին։ Մարզային փուլում մրցանակային տեղեր զբաղեցրած աշակերտներն իրավունք ստացան մասնակցելու փառատոնի առաջիկայում կանալիք հանրապետական փուլին։